Հայ հեղափոխական դաշնակցության դրոկոմիտեի հրավերով New Jersey-ում էր գտնվում Վաշինգտոնում Հայաստանի Հանրապետության դեսպան Գրիգոր Հովհաննիսյանը, մասնակցելու համար հայոց մեծ եղեռնի 101-րդ տարելիցին նվիրված ոգեկոչության արարողությանը, որտեղի ունեցավ New Jersey-ի Վարդանանց եկեղեցում։ Հայ հեղափոխական դաշնակցության դրոկոմիտեի հրավերով առաջին անգամ Նյու Ջերսի էր այցելել Հայաստանի Հանրապետության նորանշանակ դեսպան Գրիգոր Հովհաննիսյանը, առիթը մասնակցելու հայոց մեծ եղեռնի 101-րդ տարելիցին նվիրված հանդիսությանը։ Դեսպան Գրիգոր Հովհաննիսյանը Նյու Ջերսի էր եկել ուղեկցությամբ Վաշինգտոնում Հայաստանի Հանրապետության զինվորական կցորդ գնդապետ Դենիս Խաչատուրովի, ի դեպ վերջինս գեներալ Յուրի Խաչատուրովի որդինը։ Եկեղեցվոն ներքնասրահի մեջ բարձրաստիճան հյուրերին դիմավորեցին թեմի առաջնորդական փոխանորդ գերաշնորհ Տերանուշավան եպիսկոպոս Դանիելյանը, ինչպես նաև ներկայացուցիչներ հայ հեղափոխական դաշնակցության, ռամկավար ազատական կուսակցության, Վարդանանց ասպետներ, հոմի, հոմենենտմենի, համազգայինի, հայ երիտասարդաց դաշնակցության և այլ կազմակերպությունների ներկայացուցիչներ։ Կարճ ընդունելությանը հաջորդել սրբոց Վարդանանց եկեղեցվո հոգևոր արարողությունը ձեռամ սրբազան հոր և եկեղեցվո հոգևոր հովիվ Տեր Հովնան Քահանա Բոզոյանի։ Մինչև եկեղեցական կարգը սրահ մտան դրոշակակիր սկաուտները, իրենց ներկայությամբ քաջալերելով մեծահասակներին, հույսներ շնչելով սփյուռքի ապագայի հանդեպ, ապացուցելով, որ իզուր չեն ջանքերը համազգայինի, հոմենենտմենի և մյուսների, որոնք և դաստիարակում են այս հայ երիտասարդներին ազգային ոգով։ Հոգեհանգստյան արարողությունը նվիրված էր 1.5 միլիոն սրբացած նահատակների հոգիների հանգստությանը, ինչպես նաև այսօրերին մեր հայրենիքը պաշտպանող Արցախյան հերոսամարտի զոհերի հիշատակին։ Հոգևոր արարողությունից հետո ներկաները եկեղեցական դասի սկաուտների և հյուրերի հետ համախմբվեցին եկեղեցուն հարակից ցեղասպանության հուշարձանի մոտ, ուր ծաղկե պսակ դրեցին, աղոտք բարձրացրին և հոգեթով երգեցողությամբ մեկ անգամ ևս մտովին օրոքեցին իրենց ուխտը. Երբեք և ոչինչ չի մոռացվի։ Հայ նահատակների հիշատակը միշտ վառ կմնա, ապացույց ամեն տարի այս հուշարձանի շուրջ նորանոր երիտասարդների համախմբումը։ Հոգևոր արարողությունից հետո Վարդանանց եկեղեցվո հանդիսության սրահում տեղի ունեցած հավաքույթը սկսվեց հանդիսավար Անի Մելքոնյանի ողջունի խոսքով, որը նաև ներկայացրեց դեսպան Գրիգոր Հովհաննիսյանին։ Ambassador Hovhannesyan has a master's degree from the Fletcher School of Diplomacy at Tufts University and an undergraduate degree in Arab studies, of all things, from Yerevan State University. In addition to Armenian, he speaks English, French, Arabic, and Spanish. He was appointed to Ambassador of Armenia to the U.S. in January of 2016. Prior to his appointment to the U.S., he was Ambassador of Armenia to Mexico and concurrently to Panama, Costa Rica, Cuba, and Guatemala. Prior to his ambassadorship in Latin America, he was the Consul General of Armenia to Los Angeles. Wow. Դեսպան Հովհաննիսյանը իր խոսքը սկսեց անդրադառնալով 1915 թվականի ոչրագործությանը և հայ ժողովրդի կրած կորուստներին, նշեց, որ այդ հակահայկական քաղաքականության հետևանքները մենք ապրում ենք նաև այսօր։ Եվ մեծ եղեռնից 100 տարի անց հայ ժողովրդը վերստին կանգնած է նույն մարտահրավերների առջև։ Դեսպան Հովհաննիսյանը խնդրեց ներկաներին 1 րոպե լռությամբ հարգել Արցախի համար մարտերում ընկած հայ հերոսների հիշատակը։ Ապրիլ ամսի առաջին օրերին Ադրբեջանի իշխանությունների հրարած ռազմական գործողությունները մեզ վերստին կանգնեցրեցին զենքին դիմելու և հայրենի հողը պաշտպանելու անհրաժեշտության առջև։ Մենք ապացուցեցինք, որ թշնամին չի կարող մեզ կոտրել, ապացուցեցինք, որ իզորու ենք պաշտպանել մեր հայրենիքը և ապագայում ևս չենք ներելու թշնամու և ոչ մի հոտնձգություն և պատասխանելու ենք ըստ արժանգույն։ Այսօր ամենայն համոզվածությամբ կարող եմ և հպարտությամբ ասել, որ հայոց բանակն ու հայ ժողովուրդը տորեց ևս մեկ հաղթանակ։ Այսօրվա հաղթանակն ապահովեցին հայ երիտասարդ տղաները Երևանից, Գյումրիից, Արցախից, Սյունիքից, Հայաստանի բոլոր վայրերից։ Նրանք ցուցաբերեցին խիզախության բացառիկ օրինակներ։ Իրենց անկոտրում կամքով և ամնացոր դվիրվածությամբ մեր այսօրվա սերունդն ապացուցեց, որ վառ է պահում հայոց մեծ եղեռնի զոհերի և մերկորուսյալ հայրենիքի հիշատակը, որ տեր է կանգնելու իր երկրին և շարունակելու է մեր արդար դատը, փառք մեր զոհված երիտասարդներին։ Այսօր Արցախ մեր օգնության կարիքն ունի, և նյութական, և քաղաքական։
Անենք այն ամենը, ինչ կարող ենք։ Մեր տղաները սահմանի վրա արյուն են հղում, մենք մի կատիլ քրտինք թափենք նրանց օգնելու համար։ Հայ հեղափոխական դաշնակցության բյուրոյի անդամ Խաչիկ Մուրադյանը իր ելույթի մեջ նշեց. The road for justice for the Armenian genocide passes from Artsakh. This is not a very complicated point that I'm trying to make here. Every single generation faces a challenge that will define it. It could define it in either way. It could define it as the generation that could not stand up and live up to the expectations that was essentially put in front of them. Or it could define it as the generation that really took on the challenge. The road for justice, the road for a strong Armenia, the road for a strong Artsakh, the road to Western Armenia also passes from the diaspora. And the challenge today for us is for us to find that 1 minute in our hour, that 1 hour in our week, that 1 day in our month, when we really come forward and do something for justice. Realizing that, as I said, every single action we take today in support of Artsakh, in support of Armenia, every single one of us within their abilities and within their domains is essentially also part of the struggle for what is beyond Mount Ararat. Բուրան եւ զգացականներ նաեւ սրբազան հայր գերաշնորհանուշավան եպիսկոպոս Դանիելյանի խոսքը. Բադի եւ գեցեմե հայ քաչարի բանագին որ եթե անձնիս հայաստանի նախագահը հայ դարավեց եթե ադրբեջանցիները կդրվին ապահովի համար իսկ մենք կդրվին տպայքարի մեր հայրենիքին համար որովհետև Արցախը կգազմե մեր պատմական հայրենիքի ապաշարի մասը։ Իսկ հայրենիք մեզ համար նշանակ է անցյալի 5000 տարիներու պատմություն։ Եվ այսօր պատկանում եմ սիրելի հավատացյալներ առանց ուրիշ բան ասելու ուզեմ բոլորի խնդրել, առաջել և ասել։ Հայկական համաշխարհային բանակի յուրաքանչյուր միավորը մենք ենք, ու որ կգտնվինք հայրենիք կամ ըսպյուկ, թող որ մեր առօրյան ճիշտ է որ լեցնեմ մեր մտահոգություններով, բայց նաև թող մեր սրդերը դրոփեն մեր հայրենիքի, մեր Արցախի քաչարի և դասակներու դրոփինով, այն հավատքով, այն զոհակոմությամբ, այն կողմով, որ անոնք մեր ժողովի հաստանակը ապահովեցին։ Հայ երիտասարդաց դաշնակցության անունից խոսեց Երվան Քեշիշյանը, ընդգծելով երիտասարդների պատրաստակամությունը ծառայելու հայրենիքին այս դժվարին օրերին։ The corrupt Aliyev regime in Azerbaijan will never have control of Artsakh. The strength of our people will never allow it. Not Aliyev, nor Erdogan, or anyone else can destroy our people or distort our history. We are all children of the Armenian nation. We are all soldiers carrying the Yerakun. Երեկոյի ամենագեղեցիկ մասը համազգայինին New Jersey-ի մասնաճյուղի արեգակերպչախմբի ելույթն էր Վաղարշակ Օհանյանի ղեկավարությամբ. Այս երգչախմբի գեղեցիկ ելույթները ամեն անգամ հաճելի տպավորություն են թողնում ներկաների վրա։ Այս անգամ տպավորությունը առավել մեծ էր, քանի որ երգչախմբին իրենց ելույթով միացել էին նաև Նարեկ Շապաթորյա վարժարանի աշակերտները արտասանություններով։ Հայ հեղափոխական դաշնակցության դրոկոմիտեի ջանքերով կազմակերպած այս երեկոն հայոց մեծ եղեռնի 101-րդ տարելիցը նշելու երեկո չէր միայն։ Այս երեկոն նաև այսօրվա հրամայականի շուրջ համախմբվելու, հայրենիքին սատարելու, այսօրվա մարտահրավերները միասին դիմակայելու և մեր միասնականությունը զորացնելու համախմբում էր ներշնչված ազգային հավաքական ոգով և պատրաստակամությամբ։